Ողջույն բոլորին, 10-15 րոպե ունեմ և փորձեմ տեղավորվել այդ ժամանակում, համոզված եմ նաև, որ դուք էլ եք գերադասում կարճ տեսանյութերը, ուղի եթերիս սկսել եմ Նիկոլ Փաշինյանին, որովհետև նրան ասելիք ունեմ տեսանյութի վերջում։ Խոսքը կրկին գնալու է այն գործունեության մասին, որը նա և իր կողմնակիցները ծավալում են եկեղեցու դեմ, որովհետև սա ոչ թե արշավ է Գարեգին երկրորդի նկատմամբ, սա ոչ թե արշավ է կոնկրետ հոգևորականների դեմ, այլ սա արշավ է հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ, որի նպատակը մեզ կրոնափոխ անելն է։ Սիրելի ընկերներ, սիրելի հայրենակիցներ, եթե ձեզ համար օքեյ է, որ ձեզ կրոնափոխ անեն, ես չեմ ուզում, որովհետև կրոնափոխ անելով դու նաև փոխվում ես որպես ազգ։ Հիշում ենք, որ այս անցած ուրբաթ օրներ գնացել էին էլի Հովանավանք ու Ստեփանը ուրեմն պատարագերի իբրև մատուցում, այդ ամբողջ արարողության մասնակցում էին բնականաբար աղանդավորներ, այնտեղ մի բժշկ ստամատոլոգ կա Հովանես անունով, ում ես անձամբ եմ ճանաչում, մեկ-երկու անգամ եմ կարծեմ թե հանդիպել, չեմ էլ հիշում որտեղ, ու երբ հասկացա ու իմացա, որ ինքը աղանդավորական է, ընդհանրապես շփում չունեցա, ես չեմ սիրում շփվել մարդկանց հետ, ովքեր ինձ հաճելի չեն կամ վերջը էլի ուղեղները լվացած եմ։ Այս ընդհանուր եմ ասում հիմա։ Այնտեղ ինչ է ասում Ստյոպը, Ստյոպը ինչ ասեց եկեղեցու խորանին կանգնած։ Ասում է սկզբում պետությունն է, հետո եկեղեցին։ Ուզում եմ Ստյոպին ու նրան լսողներին, հավատացողներին, սատարողներին ասել, որ դուք լուսավորությունից զուրկ կերպարներ, եթե պետությունը եկեղեցուց վեր լիներ, առաջնահերթ լիներ ու առաջ լիներ, ապա մենք տարիներ շարունակ, շատ տարիներ շարունակ չենք ունեցել պետություն, պետականություն, բայց մեր եկեղեցին մեզ պահել է միասնական, պահել է ազգ, պահել է հայ։ Ավելին, Սփյուռքում մեր հայրենակիցները, ում թիվը շատ ավելին է, քան Հայաստանում բնակվող հայերի թիվն է։ Համախմբված են միմիայն եկեղեցու շուրջ, իրենց կրկին հայ է պահում մեր հայ առաքելական Սուրբ եկեղեցին, իրենք այնտեղ չունեն Հայաստան պետություն, ու եթե դուք գնում եք Հայաստան պետությունը վերացնելու ճանապարհով, իրենք շարունակելու են համախմբված լինել եկեղեցու շուրջ, հետևաբար չի կարող եկեղեցին լինել երկրորդ տեղում։ Ու երբ որ ես ավարտելով պետական կառավարման ակադեմիան իմ թեզի վերջում ասում էի, շեշտում էի իմ համոզմունքը, որ մենք պետք է դառնանք կրոնապետություն, այնտեղ ինձ ասում էին դու տանում ես տուրբուլենտության, դու չես հասկանում։ Ես հույս ունեմ, որ իմ ոչ սովորական մտածելակերպին ի վերջո ականջալուր կլինի իմ երկիրը, իմ ազգը, ու այո, մենք պետք է դառնանք կրոնապետություն, որպեսզի պահպանենք մեր էությունը, մեր ինքնությունը։ Դե հիմա արդեն ես իմ կարծիքն ասեցի։ Հաջորդը, ինչու է տեղի ունենում այս ամենը։ Այս ամեն տեղի չի ունենում Նիկոլ Փաշինյանի գեշ աչքերի պատճառով։ Այս ամենը տեղի չի ունենում, որովհետև Նիկոլ Փաշինյանը եսի մինչ շատ տաղանդավոր մարդ է։ Իդեպ, եթե մարդ կրթություն չունի, դիմում են պաշտոնյաների, պետական կառույցներում, ուժային կառույցներում, եթե մարդ դուք ենթարկվում եք կրթություն չունեցող մեկին, պրինցիպներ չունեցող մեկին, ապա պատկերացնում եք, թե դուք ով եք։ Անկախ ձեր կրթական մակարդակից, անկախ ձեր ունեցած դիպլոմների թվից, անկախ ձեր արմատներից, եթե դուք ենթարկվում եք ինչ-որ մի կրթություն չունեցող, պրինցիպ չունեցող, մշտապես մարդկանց վրա կեղտ գրած մեկին, ապա դուք
ավելի վատն է, քան այդ անպրինցիպ կերպարն է։ Այդ ուղղակի։ Հիմա վերադառնում եմ Փաշինյան Նիկոլի թիկունքին կանգնածներին, ովքեր են այս ամեն ինչը նախաձեռնել ու այս ամեն ինչը անում։ Իմ մանրամասն ուսումնասիրությունները ցույց են տվել եւ վերլուծությունները, որ սրա հետևում կանգնած է Վատիկանը։ Եվ հետաքրքիր նկատառումներ, հետաքրքիր փաստեր ներկայացնեմ։ Անցած տարի նոյեմբերի 20-ին Աննա Հակոբյանը գնացել էր Վատիկան ու այդպես հրապարակումներ արել, որ 3 օրվա մեջ 2 անգամ օրհնություն ստացա Ռոմի պապից։ Այս տարի հոկտեմբերի 16-ին Մեհրիբան Ալիևան գնացել է Իտալիա եւ մասնակցել Հռոմում գտնվող քրիստոնեական կատակոմբի, այնտեղ Սուրբ չեմ հիշում ինչ էր անունը, այդ կատակոմբի բացման արարողությանը։ Ես նկարը կտեղադրեմ էջումս այդ կատակոմբի, այսինքն գետնի տակ գտնվող սրբավայրը, հա, կտեղադրեմ առաստաղին Քրիստոսի պատկերն են, այսինքն սա քրիստոնեական կատակոմբ է, եւ եթե մուսուլմանը գնում է բացման արարողության ռեստավրացիայից հետո բացման արարողությունը գնում է այդ բացման արարողությանը, հանդիպում է Հռոմի պապի հետ, այս նորանշանակ, մենք հասկանում ենք, որ Վատիկանը իր ձեռքի տակ է վերցրել նաև Ադրբեջանը։ Գիտենք, որ արդեն գրեթե 10 տարի առաջ է տարվում նոր կրոնի գաղափարը, քրիսլամի գաղափարը, որ միացնելու է 3 կրոն, սա չի լինելու հանգիստ process, սա ուղեկցվելու է պատերազմներով եւ Վատիկանը որպես այս ամեն ինչի ուղեղ, որովհետեւ ինչքան էլ դուք ենթարկվեք կրթություն չունեցող Նիկոլ Փաշինյանին, ինչքան էլ դուք ենթարկվեք կրթություն չունեցող ձեր իշխանավորներին, հա, նախարարներից բռնացած մինչև չգիտեմ ով, միևնույն է, աշխարհը ղեկավարում են ուղեղ ունեցող մարդիկ, կրթություն ունեցող մարդիկ, ոչ թե ուժը, ի նկատի ունեմ ֆիզիկական ուժը, հա, մտքի ուժն է աշխարհը ղեկավարում, հետևաբար ճիշտ է Վատիկանը բավականին լուրջ բանակ ունի, բայց ինքը աշխարհը այդ բանակով չի ղեկավարում, չի կառավարում, ինքն աշխարհը կառավարում է ուղեղով եւ իր ունեցած ինֆորմացիայով։ Ասածս նա է, որ Հայաստանը ծնկի են բերել Վատիկանի առջև, Ադրբեջանը արդեն ծնկի են բերել Վատիկանի առջև, ես կուսումնասիրեմ, դուք էլ նայեք, եթե չի գնացել Վրաստանի առաջին տիկինը, ապա կարծում եմ կամ մոտ ապագայում կամ գոնե թե 1 տարվա ընթացքում ինքն էլ կգնա Վատիկանի առաջ, ծնկի կգա, ու այս ամեն ինչի մեջ տեղի կունենա կրոնափոխության այս ցավոտ process-ը։ Ինչու եմ նշել Փաշինյան Նիկոլին, որովհետև ես որպես հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդ ուզում եմ Փաշինյան Նիկոլին ասել, որ ես դեմ եմ կրոնափոխությանը, ես չեմ ուզում կրոնափոխ լինել, ես ծնվել եմ քրիստոնյա եւ ուզում եմ, որ իմ երեխաները նույնպես լինեն քրիստոնյա ու սերնդեսերունդ մենք մնանք քրիստոնյա։ Ես ինձ համար լավ է իմ կրոնը, ես մերժում եմ ձեր փոփոխությունները, ես մերժում եմ ձեր աղանդավորությունը, ես մերժում եմ ձեր քաղաքականությունը, ինձ համար դա խիստ անընդունելի է, Նիկոլ Փաշինյան, եւ ես հույս ունեմ, որ իմ ժողովրդի, իմ տեսակի պայքարը տալու է արդյունք եւ դուք շուտով տապալվելու եք ձեր քաղաքական թիմով, ձեր կրոնական թիմով, ձեր, չգիտեմ, ընտանեկան թիմով, ես հույս ունեմ, որ շատ շուտով դուք տապալվելու եք եւ հայտնվելու եք շատ մութ ու խոնավ ծակերում։ Բոլորիս լավ աշխատանքային օր։